2000 թվականին ստեղծված արքահամակարգն այսօր արդեն հանդիսանում է Հայաստանի վճարային ենթակառուցվածքի առանցքային օղակներից մեկը։ Ընկերության բաժնետոմսերի 55%-ը պատկանում է Կենտրոնական բանկին, 45%-ը 15 առևտրային բանկերի։ 2024 թվականից արքայում իրականացվում են կառավարման, կադրային և տեխնիկական վերազինման փոփոխություններ։ Ընկերության ղեկավարությունը հայտարարում է. Ռազմավարության հիմքում համակարգի անվտանգությունն է, անխափան աշխատանքը, նորարարությունը և վճարային շուկայի սուբյեկտիվությունը։ 2025 թվականին արքահամակարգով իրականացված գործարքների ծավալը կազմել է 18 տրիլիոն դրամ, իսկ գործարքների քանակը ավելի քան 1 միլիարդ։ 2026 թվականի առաջին կիսամյակում համակարգի հասանելիությունը կազմել է 99,999%։ Պատահարներով պայմանավորված անհասանելիությունները եղել են ընդամենը 6 րոպե, իսկ պլանային աշխատանքներով 49 րոպե։ Ընկերությունն առանձնացնում է նաև Արքափեյ ակնթարթային փոխանցումների համակարգը, որին արդեն միացել է 12 բանկ, նաև Արքա QR համակարգը, որը հասանելի է ավելի քան 21000 տնտեսվարողի մոտ։ Հետվճարի ծրագրով հունվար-հունիս ամիսներին Արքա քարտապաններին վերադարձվել է արդեն 21 միլիարդ դրամ։ Մենք Արքայի ռազմավարության անկյունում դնում ենք բնականաբար առաջին հերթին անվտանգությունը և ծառայությունների անխափանությունը։ Մեր համար առանցքային նշանակություն ունի, որ արքան հանդիսանում է Հայաստանի վճարային համակարգի սուվերենության, ինքնիշխանության, ինքնաբավության կարևոր օղակներից մեկը։ Կառավարման մոդելի փոփոխությունների մասին խոսելիս ընկերությունում շեշտում են, խորհուրդը միայն վերահսկող մարմին չէ, այլ ներգրավված է ռազմավարական, տեխնոլոգիական և ռիսկերի կառավարման հարցերում։ Գործում են աուդիտի և ռիսկերի կառավարման, նաև տեղեկատվական տեխնոլոգիաների կոմիտեներ։ Եվ երկրորդ կարևոր ասպեկտը, որը հաշվի առել, դա փորձի բազմազանությունն է, այսինքն ոչ միայն գիտելիքի տեսակետից, այլ նաև մենք փորձել ենք ներգրկել խորհրդի կազմում այն պատմական գիտելիքները, այսինքն իմացությունը Արքայի զարգացման անցած ճանապարհի եւ այլն, վերջին 20-25 տարվա ընթացքում նաև նոր թարմ հայացք։ Ընկերությունը 2026 թվականին կենտրոնացել է նաև անկանխիկ վճարումների խթանման վրա։ Արքա քարտերով և Արքա համատեղ քարտերով կատարված վճարումների համար գործում է 2% հետվճար։ Առաջիկայում սպասվում է նաև Արքա Union Pay համատեղ քարտերի թողարկում։ Մենք մեր համար որպես շեմ սահմանել ենք, որ առաջիկա 5 տարիների ընթացքում պետք է ձգտենք, որ համակարգային հասանելիություն լինի 99,982%, դա մոտ տարեկան 1.6 ժամ անհասանելիություն է իրանից ենթադրում, դա լավագույն ցուցանիշն է, որը որ տերմին կա Tier 3 ցուցանիշն է, որին որ ձգտում ենք։ Զարգացման հաջորդ ուղղությունը միջազգային ինտեգրացիաներն են։ Արքափեյի միջոցով նախատեսվում են փոխանցումներ դեպի Հնդկաստան և Վրաստան։ Քննարկումներ են ընթանում նաև Արաբական Միացյալ Էմիրությունների, Ուզբեկստանի և Ղրղստանի համակարգերի հետ։ Ընկերությունը պատրաստվում է նաև Արքա քարտերը հասանելի դարձնել Google Pay և Apple Pay հարթակներում։ Մեր կանխատեսումով տարեվերջ կամ հաջորդ տարվա առաջի եռամսյակի առաջի կեսին արդեն Google Pay-ում հնարավորություն կլինի գցել եւ օգտագործել Արքա քարտերը, իսկ արդեն Apple Pay-ը կլինի 2027 թվականի երկրորդ կիսամյակին, դա ոնց որ շարունակական պրոցես։ Արքայում վստահեցնում են, առաջիկայում ընկերությունը պարբերաբար կհրապարակի համակարգերի հասանելիության, նոր ծառայությունների և վճարային շուկաների զարգացման վերաբերյալ տվյալներ։ Հիմնական նպատակն է ապահովել հուսալի, անվտանգ, փոխգործելի և նորարար ազգային վճարային համակարգ։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։